Պարոն քաղաքապետ, սույն հանձնարարականի շրջանակներում տեղեկացնում եմ, որ հաշվետու ժամանակահատվածում քաղաքաշինական գործունեության ոլորտում իրականացված վերահսկողության արդյունքում ապօրինի շինությունների կառուցման և հողազավթումների դեպքերով կազմվել է ընդհանուր թվով 85 արձանագրություն, որից թվով 12 աշխատակազմի քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության կողմից, թվով 31 աշխատակազմի հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից, թվով 42-ը վարչական շրջանների ղեկավարների աշխատակազմերի կողմից, որից 15-ը Աջափնյակ, 1-ը Ավան, 5-ը Արաբկիր, 1-ը Դավթաշեն, 1-ը Էրեբունի, 11-ը Կենտրոն, 2-ը Մալաթիա Սեբաստիա, 1-ը Նոր Նորք, 1-ը Շենգավիթ, 4-ը Քանաքեռ Զեյթուն։ Արձանագրություններ չեն կազմվել Նորք Մարաշ և Նուբարաշեն վարչական շրջանների ղեկավարների աշխատակազմերի կողմից։ Նախորդ ժամանակահատվածի համեմատ կազմված արձանագրությունների թիվը ավելացել է 26-ով։ Հողօգտագործման ոլորտում սահմանված պայմանների խախտման դեպքերով կազմվել է թվով 15 արձանագրություն, որից 12-ը հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից, 1-ը Կենտրոն, 2-ը Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանների աշխատակազմերի կողմից։ Նախորդ ժամանակահատվածի համեմատ կազմված արձանագրությունների թիվը ավելացել է 3-ով։ Շինարարության հրապարակների համար սահմանված պայմանների չպահպանման դեպքերով կազմվել է թվով 80 արձանագրություն, որից թվով 2-ը կազմվել է աշխատակազմի քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության կողմից օդի աղտոտվածությունը չափող սարքերի բացակայության հիմքով, թվով 54-ը կազմվել է աշխատակազմի հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից, որից 20-ը փոշեկալանիչ ցանցերի և 4-ը օդի աղտոտվածությունը չափող սարքերի բացակայության հիմքով։ Վարչական շրջանների ղեկավարների աշխատակազմի կողմից կազմվել է թվով 24 արձանագրություն, որից 2-ը Աջափնյակ, 3-ը Ավան, 10-ը Արաբկիր, 2-ը Դավթաշեն, 2-ը Կենտրոն, 1-ը Մալաթիա Սեբաստիա, 2-ը Նոր Նորք, 2-ը Քանաքեռ Զեյթուն, որից 13-ը փոշեկալանիչ ցանցերի և 3-ը օդի աղտոտվածությունը չափող սարքերի բացակայության հիմքով։ Արձանագրություններ չեն կազմվել Էրեբունի, Նորք Մարաշ, Նուբարաշեն և Շենգավիթ վարչական շրջանների ղեկավարների աշխատակազմերի կողմից։ Նախորդ ժամանակահատվածի համեմատ կազմված արձանագրությունների թիվը ավելացել է 52-ով։ Շինություններն առանց շահագործման թույլտվության ձևակերպման շահագործելու դեպքերով կազմվել է թվով 4 արձանագրություն աշխատակազմի քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության կողմից և թվով 1-ը Աջափնյակ վարչական շրջանի կողմից։ Նախորդ ժամանակահատվածի համեմատ կազմված արձանագրությունների թիվը նվազել է 3-ով։ Ապօրինի շինությունների քանդման և հողազավթումների վերացման ուղղությամբ իրականացվել է ինքնակամ կառուցված շինությունների, ավտոտնակների և կրպակների թվով 58 ապամոնտաժման աշխատանքներ, որից 15-ը իրականացվել է քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության, հասարակական կարգի պահպանության ծառայության և վարչական շրջանների ղեկավարների աշխատակազմի համատեղությամբ, 4-ը Աջափնյակում, 3-ը Կենտրոնում, 7-ը Մալաթիա Սեբաստիա, 1-ը Շենգավիթում, իսկ թվով 43 ապամոնտաժման աշխատանքներ իրականացվել են վարչական շրջանների աշխատակազմերի կողմից իրանց նախաձեռնությամբ՝ 5-ը Աջափնյակում, 2-ը Քանաքեռ Զեյթունում և 36-ը Արաբկիրում։ Նախորդ ժամանակահատվածի համեմատ ապամոնտաժման աշխատանքների թիվը ավելացել է 26-ով։ Այսքանը, պարոն քաղաքապետ։ Շնորհակալ եմ, այս տեմպը կարծում եմ պետք է պահպանվի, մինչև իսկ մենք չսկսենք տեսնել, որ փոշեկլանիչ ցանցերը Երևան քաղաքում համատարած են, մինչև որ մենք չսկսենք տեսնել, որ արվող շինարարությունները քաղաքում, լինի ենթակառուցվածքային թե շենքերի կառուցման, պահպանում են ավագանու որոշման բոլոր կանոնները, այսինքն այս տեմպը չենք թուլացնում, շարունակում ենք նույն այս տեմպով, մինչև բոլորը հասկանան, որ նոր խաղի կանոնները բոլորը պետք է պահպանեն։ Շատ լավ։